Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Երկու բառով խոսեմ կորոնավիրուսի մասին, որովհետեւ շատերին էս պահին դա հետաքրքրում է, հատկապես այն ֆոնին, որ ամեն օր 1500, 1600, 1400 դեպք է գրանցվում։ Եթե ուշադրություն եք դարձրել, Վրաստանում նույն միտումն է, այսինքն մի քանի օր առաջ 900 դեպք էր գրանցվել, այսօր արդեն նայեցի մոտ 1200 դեպք Վրաստանում գրանցվել է։ Այն դեպքում, երբ Վրաստանում գրանցված դեպքերը բոլորս էլ գիտենք, շատ խիստ, ուրեմն անվտանգության կանոնների, պետական սահմանափակումների եւ այդ ամենի շատ խիստ հետեւելու պայմաններում, այնուամենայնիվ իրականությունը ցույց տվեց, որ ինչքան էլ փախնես, ինչքան էլ խստացնես, ինչքան էլ սահմանափակես, կորոնավիրուսային համաճարակի դեպքում պիտի անցնես համաճարակի միջով, չես կարող խուսափել անկախ նրանից թե ինչ ռազմավարություն ես ընտրել, շվեդական մոդելը վերջին հաշվով, որ մի քանի ամիս առաջ արդեն ցույց էր տվել իր արդյունավետությունը, շվեդական մոդելը կարծես թե բոլորի համար դառնում է ստանդարտ։ Հայաստանի պարագայում սա ուղղակի, էլի կրկնեմ, 1200 դեպք Վրաստանում այսօր, հա, այն Վրաստանում, որը կարծես թե ամեն ինչ արելա շատ ճիշտ։ Մեր հետ կապված մենք ունեինք, ուրեմն, գործող շփումների պայմաններում ձևավորված իմունիզացված բարիեր, որը բավարար չեղավ, երբ որ բացվեցին դպրոցները, որովհետև ձևավորված իմունիզացված բարիերը աշխատում է ձևավորված հարաբերությունների պայմաններում։ Այսինքն, ինչ մեր հանրությունը ինչպիսի կոնտակտներ, շփումներ ուներ, հա, դրա մեջ բարիերը աշխատում էր։ Երբ որ նոր, ուրեմն, մի քանի 100,000 մարդ անցան ուսումնական պրոցեսի, բացեցին դպրոցներն ու ինստիտուտները, նոր շփումների հայտ եկան, նախկինում իրար հետ ամեն օր չառնչվող մարդիկ սկսեցին առնչվել եւ նոր բարիերի, լրացուցիչ բարիերի կարիք զգացվեց։ Բայց դեռևս այդ լրացուցիչ բարիերն էլ չէր ձևավորվել, որովհետեւ դպրոցը բացվելու հետ միասին դեպքերը սկսեցին աճել, եթե հիշում եք։ Ահա այդ նոր բարիերն էլ դեռ չէր ձևավորվել, որ սկսեց պատերազմը եւ արդեն մարդիկ, որոնք այլ պայմաններում իրար հետ չէին շփվելու, կոնտակտի մեջ չէին մտնելու, սկսեցին շփվել մոբիլիզացիոն գործընթացների եւ զորահավաքի շրջանակներում։ Այստեղ եւս լրացուցիչ իմունիզացված բարիերը պահանջում, որի վրա մենք կծախսենք մի քանի շաբաթ։ Այնպես որ այն, ինչ հիմա Հայաստանում տեղի է ունենում, ստեղծված իրավիճակում անխուսափ է։ Եթե պատերազմը չլիներ, միայն դպրոցական ուսումնական հաստատությունների հետ մի քանի 100,000 հոգու հետ կապված, ուրեմն, բարիերի ձևավորումը շատ ավելի թեթև մենք կտանեինք, բայց եղավ, ինչ եղավ, եւ այս պահի դրությամբ անձամբ ինձ համար կորոնավիրուսային համաճարակի նույնիսկ այս թվերը ամենակարևոր եւ ամենամեծ պրոբլեմը չեն մեր ունեցած հարցերի եւ խնդիրների շարքում։ Մի քանի բառով ես ուզում եմ խոսել մեր ունեցած խնդիրներից, բայց ոչ թե անդրադառնալով բուն պատերազմին եւ ռազմական գործողություններին, այլ մի փոքր ավելի մասշտաբային, որովհետեւ հայկական մեդիադաշտն էլ, լրատվամիջոցներն էլ եւ կառավարության ղեկավարության ներկայացուցիչներն էլ այս պահին ավելի շատ խոսում են միջազգային իրադրության, միջազգային արձագանքի, համաշխարհային, ուրեմն, սփյուռքահայության գործողությունների մասին, եւ այնքան էլ ամենօրյա պատերազմական գործողություններին մեծ անդրադաշ չի արվում, եւ պատերազմական գործողությունների հետ կապված թերևս Արծրունի եւ Շուշանիկի էջերն են, որ մեզ համար դարձել են հիմնական, ուրեմն, այս շրջանակում է ինֆորմացիան քննարկում կամ ներկայացվում, ելի այնэл ելի եմ ասում, դուք այդ շարքում կտեսնեք որոշակիությունից բավականին, ուրեմն, բավականին քիչ որոշակիություն ունեցող ինֆորմացիա։ Ինչ որ ես անցնեմ, այսպես կոչված աշխարհակաղակական կողմն եմ հարցի ուզում ներկայացնեմ,
Այնպես ինչպես դա ես եմ ընկալում, որպես մեկ մտածող, սրտացավ, անհանգիստ մարդ։ Ինչու, որովհետև կարծում եմ, որ կոնֆլիկտի լուծումը, պատերազմի ժամկետները եւ ելքը միայն մեզանից չի կախված, որովհետև այստեղ միայն մենք եւ ադրբեջանցիները չեն հակամարտության մեջ։ Հակամարտության մեջ ներգրավված են էլի ուժեր, ավելի հզոր եւ մեգա հզորության ունեցող ուժեր։ Տարածաշրջանում ընդհանրապես ըստ ինձ երկու հիմնական կողմեր կային՝ իրար հակադեմ, իրար հակառակորդ երկու կողմեր կային։ Դա առաջին մակարդակում Հայաստան եւ Ադրբեջան կամ Արցախ եւ Ադրբեջան, երկրորդ մակարդակում տարածաշրջանում շահերի բախում ունեն Իրանը եւ Թուրքիան, Իրանը եւ Թուրքիան։ Երրորդ մակարդակում բախում ունեն ՆԱՏՕ-ն եւ Ռուսաստանը։ Եվ Հայաստանը, Արցախն էլ միասին, Իրանը եւ Ռուսաստանը կազմում էին մի առանցք, մի կողմ, ովքեր աշխատում էին, ում դեմ աշխատում էր Ադրբեջանը, Թուրքիան եւ ՆԱՏՕ-ն։ Հիմա չեմ անդրադառնա, ինչն էր մեր ուզածը, ինչն էր Իրանի ուզածը, ինչն է Ադրբեջանի ուզածը, ինչն է Թուրքիայի ուզածը, դա շատ արծարծվել է, բոլորդ էլ շատ լավ գիտեք։ Թվում է, թե արծարծվել է նաև, թե ինչ է ուզում Ռուսաստանը եւ ինչ է ուզում ՆԱՏՕ-ն մեր տարածաշրջանում, թվում է, թե սա նույնպես լայն լուսաբանվել է, բայց ինձ թվում է ավելի շատ պրոպագանդա է արվել, քան թե իրականությունն է ներկայացվել։ Իրականում Ռուսաստանն ուզում է, որպեսզի ՆԱՏՕ-ն չմտնի տարածաշրջան, տարածաշրջանում չունենա բազաներ, տարածաշրջան Ռուսաստանի համար դա թե Հայաստանն է, թե Ադրբեջանը։ ՆԱՏՕ-ին պետքա որպեսզի մտնի տարածաշրջան, ՆԱՏՕ-ն քանդելով Ռուսաստանը, հաղթելով Սառը պատերազմում, Սովետական Միությունը քանդելով, ամեն ինչ անում է, որպեսզի Սովետական Միությունը կամ ինչ-որ մեկ այլ միություն Ռուսաստանի շուրջ չձևավորվի։ Դրա համար գնում է հետ-սովետական երկրների ապա մոնտաժման։ Այսինքն հետ-սովետական երկրները, եթե ուշադիր նայեք, թեկուզ հենց Վրաստանը, Ուկրաինան, հետ-սովետական երկրները բերում են նախ բարոյական եւ երկրորդ տեխնիկական այնպիսի մակարդակի, որ այդ երկրները Ռուսաստանի հետ որևիցե անելիք չունենան եւ նոր միություն չձևավորեն։ Նոր Սովետ, այսպես չակերտավոր, չձևավորվի։ Եվ որպեսզի նոր սովետական միություն չձևավորվի, պետք է օրինակ, հա, Հայաստանում Խիմ Զավոտ չլինի, Նայիրիտ չլինի, ատոմակայան չլինի, այն ամեն ինչը, ինչը Հայաստանը կապում է, հա, Ռուսաստանի հետ մի մեծ միության մեջ, որպեսզի այդ ամեն ինչը չլինի։ Ինչ պետք է լինի, պետք է լինի ቱրիզմ, ոչինչ չնշանակող, մայկա տրուսիկի արտադրություն։ Այսինքն դա է նպատակը, հա, ՆԱՏՕ-ի։ Նույնը Վրաստանում է, ինչ է Վրաստանը այսօրյանից ներկայացնում, ቱրիստական երկիր, ուրիշ ինչ լուրջ արտադրություն, ինչ լուրջ բան ունի, ոչ մի բան։ Այսինքն ՆԱՏՕ-ի նպատակն է նախ քանդել Սովետը, դա արեց, երկրորդ այնպես անել, որ Սովետը չվերականգնվի։ Եվ ամեն ինչ պիտի արվի, որպեսզի Սովետը չվերականգնվի։ Դրա համար Ռուսաստանն ուրիշ բան է ուզում, ուզում է ՆԱՏՕ-ն չգա եւ ուզում է էլի հայերը այնպես լինի, որ չփախնեն իրա ձեռի տակից, դարձյալ թույլ չտալով, որպեսզի Հայաստանը զարգանա, որտեղ Ռուսաստանը գիտի Հայաստանը զարգացավ, օրինակ Ռուսաստանը Հայաստանին տվեց զենքեր, որոնք շնորհիվ Հայաստանը կարող է իր անվտանգությունը 100% ապահովի, Ռուսաստանը դառնում է ավելորդ կարծես թե։ Եթե Հայաստանը կարող է ունենա այնպիսի զենքեր, որոնցով իր անվտանգությունը 100%-ով կկառավարի, լիրա ինչին է պետք Ռուսաստան։ Եվ Ռուսաստանը մտածում, որ այս պարագայում Հայաստանը կփախնի, կփախնի, կանցնի ՆԱՏՕ-ի տիրապետության տակ կամ ազդեցության գոտի եւ արդեն տարածաշրջան կմտնի ՆԱՏՕ-ի ուժերը։ Այսինքն, ես մեր մասին եմ կոնկրետ ասում, ՆԱՏՕ-ն մեզ չի թողում, որ մենք զարգանանք, որպեսզի չդառնանք նոր սովետական միություն, նոր Մերգելյան ինստիտուտ, նոր կրկնում եմ ատոմակայան, նոր ռազմարդյունաբերություն, նոր բարձր տեխնոլոգիաներ չի թողնում ՆԱՏՕ-ն։ Ռուսաստանն էլ չի թողնում իր կողմից, որպեսզի մենք իրա ձեռի տակից չփախնենք եւ միշտ իրա կարիքը ունենանք։ Ինչ են ուզում Ադրբեջանից այս երկու ուժերը, ՆԱՏՕ-ն եւ Ռուսաստանը։ ՆԱՏՕ-ն Ադրբեջանից ուզում է պլացդարմ, որպեսզի մտնի Իրան, ջախջախի Իրանը, եւ ուզում է պլացդարմ, որպեսզի ջախջախի ուրեմն
Ռուսաստանը, ինչպես ջախջախի հարավային Կովկասում կան բազմաթիվ իսլամական ուրեմն ժողովուրդներ, որոնք միգուցե Թուրքիայի նկատմամբ սիմպաթիա տածեն եւ ուրեմն կարողանա Թուրքիայի շնորհիվ, ինչպես Եվրոպայի շնորհիվ փոկեց Ուկրաինան, այնպես Թուրքիայի շնորհիվ կարողանա փոկել հարավային Կովկասը Ռուսաստանից։ Նու սա է հետագա 20, 30, 50, 100, չգիտեմ, քանի տարվա պլանների մեջ, կարծում եմ սա։ Եվ Ադրբեջանը այստեղ շատ լավ օգնում է համ Ռուսաստանը քանդելու համար, համ Իրանը քանդելու համար։ Ինչու՞, որտեղ Իրանում Արաքսի ափով ապրում են մոտ 15 միլիոն եւ ավել, իրանք ավելի մեծ թիվ են ասում, բայց մոտ 15 միլիոն ազերի, թուրքախոս, ադրբեջանախոս քաղաքացի։ ՆԱՏՕ-ն սա է ուզում։ Եվ որպեսզի մեզանից ինչ է ուզում, մեզանից ուզում է, որ մենք ոտի տակ չմնենք։ Մեզանից մեծ ակնկալիք ՆԱՏՕ-ն չունի, ասես Ադրբեջանն է իրանց ուզածը, սրա մասին ես իմ հին լայվերում ասել եմ։ Եվ որպեսզի Ադրբեջանի սիրտը շահեն, բայց միևնույն ժամանակ Հայաստանին էլ պատվածիտ չանեն եւ կարողանան Ռուսաստանին փոքել, առաջարկել էին այդ պայմանները, որ ուրեմն ազատագրված շրջանները կվերադարձնեք, կոնֆլիկտը կլուծենք, հետո լղին տարածքում ինչ-որ հանրակվեք անեք կամ մի բան կանեք, կտեսնենք, հետո պարզ կլինի։ Այսպիսի մի առաջարկ էին առաջարկել։ Եվ միջև էս Լավրովի ներկայացնելը, ինչ-որ դուք տեսակ ու լսեցիք, կարդացիք, շատ վաղուց դա հրապարակված էր բազմաթիվ ներկայացուցիչների կողմից, ամենամանրամասն Ամերիկայի դեսպանի կողմից եմ ես ներկայացված ժամանակին կարդացե, եւ նո այդ ամեն ինչի մեջ Լավրովի ասածը մի ուրիշ բան կար, որ Լավրովը այնտեղ մի ակնարկ էր անում, որը դետալա չեմ ուզում հիմա թեմայի մեջ դրա շուրջ ծավալվեմ, բայց եթե ձեզ թվում է Լավրովի ասածը դուք այդպես հեշտ հանգիստ կարդացե ու հասկացել եք, հիասթափեմ, դա այդպես չի, որտեղ ոչ ոք չհանրադարձավ այն կարևոր դետալին, ինչը ընդգծում էր Լավրովը, բայց թողենք դա, հիմա դրա մասին չի խոսք։ Խոսքը նրա մասին է, որ Ռուսաստանն ինչ է ուզում Ադրբեջանից։ Ռուսաստանն ուզում է Ադրբեջանին պահի իր ազդեցության տիրույթում։ Նա գիտի, որ դա անհնար է։ Նա գիտի, որ Թուրքիան տանելու է Ադրբեջանին ու տարելա վաղուց։ Բայց ուզում է ամեն դեպքում ցավացնելու հնար ունենա եւ հարկադրանքի հնար ունենա։ Ադրբեջանին հարկադրել կարող է Ռուսաստանը առաջի հերթին Արցախի շնորհիվ։ Եթե լինի Արցախյան խնդիրը մի քանի տասնամյակ շարունակվի անվերջ, անվերջ կարող է Ռուսաստանը ցավացնի Ադրբեջանին, միշտ սպառնալով, որ Արցախից կհրետակոծեմ եւ այդ կոն Բաքու-Ջեյհան այդ նավթամուղը, գազատարը, այդ ինչա, այդ լրիվ հողին կհավասարացնեմ։ Ընդհանրապես քեզ խելոք պահի, որտեղ միշտ Արցախից վտանգի ապրում պիտի ունենաս։ Իհարկե այս հարցը չես օգացնելու համար, էլի ՆԱՏՕ-ն ինչ պիտի անի, պիտի Արցախի հարցը փակի, որպեսզի Ռուսաստանը չկարողանա ճնշել Ադրբեջանը։ Արանքում մենք ոնց ենք դասավորվում այս ամեն ինչի մեջ։ Եթե մենք հավատում ենք, որ ազատագրված շրջանները տալով եւ այլն, չգիտեմ ինչով, եւ եվրոպական անվտանգության երաշխիքներով կարող ենք ապրել այս տարածաշրջանում որպես Շվեյցարիա, չգիտեմ, ես համաձայն չեմ դրա հետ, դուք չգիտեմ ինչպես։ Եթե մենք գտնում ենք, որ Արցախյան հակամարտությունը կարա շարունակվի 100-ամյակով, բանակցությունները ձգվեն 100-ամյակ, եւ մենք ի վիճակի ենք այդ ստրեսի պայմաններում այնուամենայնիվ զարգանալ եւ հզորանալ, ապա Ռուսաստանի հետ մենք անելիք ունենք։ Այսինքն մեր կողմնորոշումը այստեղ գնալու է Ռուսաստանի եւ ՆԱՏՕ-ի պահանջը, հասկացանք ինչա։ Ռուսաստանն ասում է 100 տարի պետք է այս կոնֆլիկտը ձգվի, ՆԱՏՕ-ն ասում է այս կոնֆլիկտը հենց հիմա պետք է լուծվի, ինչքան հնարավոր է արագ, եւ անցնենք Իրանի եւ Ռուսաստանի հերնանիցելու գործընթացին։ Հենց հիմա դա է տեղի ունենում, այդ բախումն է տեղի ունենում մեր տարածաշրջանում, ու մենք հիմա այդ պատերազմի մեջ ենք, բայց ոչ թե այդ պատերազմի մեջ ենք իմ կարծիքով որպես զոհ, այլ մենք այդ պատերազմի մեջ ենք որպես պատերազմող կողմ, հսկա մի ճամբար մի քանի պետությունների հենց հիմա դիրքավորվել են, մենք զորքով ենք, նրանք, չգիտեմ, մեզ համար անտեսանելի դաշտերում կռիվ են տալի։ Եվ մենք մի այսպիսի անհարմար դրության մեջ ենք հայտնվել Ռուսաստանի հետ կապված։ Ես հենց այս պահը մենակ ասեմ, որտեղ սկզբի ձևակերպումը սա է։ Ռուսաստանի հետ կապված, եթե մենք, Ռուսաստանը մեզ չի վստահում, ասում է դուք մին մնացեք միշտ թերի զինված, ես ձեզ կպաշտպանեմ։ Հիմա եթե մենք գնում ենք Ռուսաստանի դիրք, ասում ենք հա մեզ պաշտպանի, մենք կորցնում ենք մեր սուվերենությունը,
Ռուսաստանը տտենց է հավատում ես, չի հավատում, որ մենք հզոր կլինենք ու ինչպես Իսրայելը օրինակ, հզոր է, բայց Ամերիկայի իշխանության տակ է, չէ՞։ Կամ չգիտեմ, եթե գիտում եք, որ Ամերիկայում հրեաներն են իշխում, ամեն դեպքում Իսրայելի հրեաները Ամերիկայի հրեաների իշխանության տակ են, այսպես ասած։ Եվ նրանք ոչ մի տեղ չունեն փախնելու։ Եվ ինչպես Իսրայելը, Իսրայելի և Պաղեստինի հարցը կարելի է շատ վաղուց լուծել։ Այնտեղ փող զիջումային, ինչպես մեզ են առաջարկում, փող զիջումային տարբերակով կարելի է լիքը խաղաղություն հաստատեին, բայց խաղաղություն չեն հաստատում, ինչու՞, որտեղ միշտ Ամերիկային էլ պետք է այդ արաբական երկրներին, որոնցով շրջապատված է Իսրայելը, միշտ ճնշի Իսրայելի միջոցով։ Ռուսաստանին էլ դա նմանատիպ մոդել ձեռք տար, Հայաստանը եթե լիներ 100 տարով կարողանար երաշխավորել, որ այստեղ ՆԱՏՕ-ի բազա չի տեղակայվի, Ռուսաստանն էլ միգուցե, սա այն միգուցե մի ամտությունն է, բայց թույլ տար, որ Հայաստանը այդպես զորանա և ճնշում գործադրի իր թրքախոս հարևանների վրա։ Եվ Ռուսաստանը կարողանա ճնշում գործադրել Հայաստանի միջոցով իր թրքախոս հարևանների վրա։ Բայց մենք այդ երաշխիքները Ռուսաստանին չենք տալի, որովհետև գիշեր-ցերեկ ռուս են քրֆում։ Գիշեր-ցերեկ ռուս են քրֆում։ Ռուսաստանը, եթե հիմա օրինակ Հայաստանին զենք տա, ի՞նչ է կարծում, բոլոր աշխարհի առաջ բերելու այդ զենքը տա։ Կարծում եմ, թե տակից տա, ստվերային տա, այնպես որ չհասկանան, ուրիշ բանի տակ ձևակերպի։ Եվ եթե մենք զենքով, եթե ասենք մենք 100% հանուց հաղթանակ տարեցինք, ջախջախեցինք, գնացինք հասանք Բաքու կամ գնացինք հասանք Ստամբուլ, ի՞նչ են ասելու մեր մոտ, ասելու են տեսակ ո՞նց առանց ռուսի հաղթեցինք, ռուսը ո՞վ ա որ, տեսակ ո՞նց հաղթեցինք։ Այսինքն այդ գաղտնի օպերացիան, այսպես թե մեզ չի հնարավոր չի այդպես բաց ցույց տալ, ու փոխանակ մենք իմաստուն գտնենք և հասկանանք, որ եթե ռուսական զենքը հասել ա մեզ, մենք այդ ռուսական զենքը կիրառում ենք ու հաղթանակի ենք հասնում, երևի այդ հասնելու ճանապարհին այդ ռուսական զենքը Ռուսաստանից ա եկել, երևի։ Ու կարանք չէ ֆայմենք ու սուս մնանք, բայց ոչ թե լոպազ-լոպազ, ինչքան մենք լոպազ-լոպազ խոսում ենք, այնքան պրոբլեմ ենք ունենում։ Այսինքն այս պահին ստացվում ա սենց, Ռուսաստանի հետ մենք հարաբերություններում ձեռնտու ա, որ Ռուսաստանը մեզ զինի, մենք լինենք շատ հզոր, թե այդ այնպիսի հակաօդային պաշտպանությունը, այնպիսի խտությամբ դասավորված լինի, որ թեկուզ իրաց թույլ արդյունավետության պայմաններում իրանք օրինակ այդ բեսպիլոտնիկների հարցերը լուծեն։ Այնքան բեսպիլոտնիկ պիտի ունենանք, որ մենք ավելի դոմինանտ լինենք օդում, ենթադրենք Ադրբեջանի համեմատ։ Սա պիտի Ռուսաստանը քայլ անի, սա լինելու համար Ռուսաստանը պիտի քայլ անի, ու իր շահերի համար պիտի քայլ անի, որովհետև եթե ձախողեցինք մենք, ինքը կորցնելու է Հարավային Կովկասը։ Բայց այս քայլը անելու համար Ռուսաստանը պիտի վստահ լինի, որ մենք այդ զենքերը վերցնելուց հետո չենք ասելու՝ դե լավ, գնացինք մենք, կամ չենք հայոյելու, ասենք՝ դու ով էիր, որ այդ մենք հաղթեցինք։ Որովհետև ընդհանրապես աշխարհում հաղթում են որոշակի դաշնքի մեջ, առանձին վերցված, նույնիսկ Ամերիկայի պես հզոր երկիրը, ամեն դեպքում լիքը մարդու իր հետ վերցրել է դաշնակից, ու Ամերիկայի պես հզոր երկիրը ՆԱՏՕ-ի է սարքի ու ՆԱՏՕ-ի շրջանակներում է գործում։ Ուր մնաց Հայաստանը, որ չեմ կարծում, թե առանց որևիցե ռազմական դաշնքի կարող է հարցեր լուծի։ Ռազմական դաշնքի հետ կապված մի շատ կարևոր դիտարկում եմ անեմ։ Հաճախ կլսեք, որ հավերժական շահեր չկան, կան, չէ, հավերժական բարեկամներ չկան, կան հավերժական շահեր, այսինքն այս պահին շահերը ում հետ համընկավ, նրա հետ էլ պիտի համագործակցեն։ Այդպես կարելի է առևտրի ոլորտում լինել, բայց այդպես հնարավոր չի ռազմական դաշինքի մեջ ռազմական դաշինք կնքել։ Ոչ ոք քո հետ պատերազմի չի պատրաստվում, եթե դու 5 տարվա երաշխիք ես տալի իր հետ համագործակցության։ Ցանկացած մեկը քեզ հետ պատերազմի համատեղ պատերազմելու մի խրամատում գտնվելու դաշինք կկազմի, եթե վստահ լինի, որ դու առաջիկա 50-100 տարին իր հետ ես լինելու։ Եթե դու առաջիկա 50-100 տարին չես երաշխավորում, որ իր հետ ես լինելու, ոչ ոք քեզ հետ դաշինքի չի գնա։ Մենք էլ ոչ ոքի հետ դաշինքի չեն գնա, եթե վստահ չլինենք, որ առաջիկա 50 տարում նա մեզ հետ նույն խրամատում հավատարիմ չի լինի։ Մենք որտեղ է գալի մեր թերա հավատությունը Ռուսաստանի նկատմամբ, ինչի են մարդիկ Ռուսաստանին հայոյում, որտեղ Ռուսաստանը մեզ գցել է ոչ մի անգամ, ինչ որ իրավիճակից դերելով, չեմ ասում կամավոր, մի գուցե ստիպված, բայց տեսեք հիմա ինչ է գալի, եթե Ռուսաստանը մեզ չզինի,
Չզինի այնպես մինչև ատամները ժամանակակից տեխնոլոգիական զենքերով։ Եթե մեզ չզինի, ուրեմն Ռուսաստանը այո կարող է վաղը մեզ գցի։ Հասկանք, որ այդ դեպքում դա մեր երաշխիքն է, որ Ռուսաստանը մեր հետ է լինելու առաջիկա 50 տարի։ Այսինքն այստեղ փոխադարձ Ռուսաստանի հետ, Հայաստան-Ռուսաստան փոխադարձ վստահության խնդիր է գալ, եթե դեսպանատնից նայում են, կամ ովքեր են մոնիտորինգ անում հիմա տեղեկատվական դաշտ, եթե նայում եք, ես սովորական շարքային քաղաքացի եմ, բայց գաղափարը որպես այդպեսին հաշվեք, թե չգիտեմ, ամենաբարձրից է գալիս։ Գաղափարը հետևյալն է. Փոխադարձ վստահություն պիտի լինի, Հայաստանը պիտի վստահ լինի, որ Ռուսաստանը ադրբեջանա-թուրքական միասնության դեմ ամեն գնով Հայաստանի շահերն է պաշտպանելու և մի խրամատում է լինելու Հայաստանի հետ։ Հայաստանը դրա համար պիտի վստահ լինի, որպեսզի Հայաստանը դրանում վստահ լինի, Հայաստանը պիտի զինված լինի այնպես, ինչպես Իսրայելը, Հայաստանը պիտի ունենա այնպիսի ավիացիա, ինչպես Իսրայելը, ու հայերը ունակ են այդպիսի զորքեր, այդպիսի սպառազինություն ունենալու և աշխատեցնելու։ Դա Ռուսաստանը պիտի ապահովի իր կողմից, ինչ որ Իրանից է հասնում այդ ամեն ինչ ունենալու համար։ Մենք էլ ժողովուրդ ջան պիտի մտածենք մեր կողմից, մենք կարող ենք Ռուսաստանին 50-100 տարով ռազմական դաշինք երաշխավորել, որ այստեղ ՆԱՏՕ չի մտնի։ Մենք էլ դա պիտի անենք, ես չգիտեմ ոնց, դրա համար եմ ասում, այստեղ ես խնդիր եմ ձևակերպում, ես լուծումներ չեմ տալիս, մենք կարող ենք դա անել։ Եվ հարցը հիմա այնտեղ է, մենք ունենք կորուստներ, երիտասարդ կյանքերը հետ չես բերի, բայց այդ ամեն ինչը պետք է արժևորել, այդ ամեն ինչը պետք է արժևորել ու պիտի լինել այնպիսի երկիր, որ մենք կարողանանք այդ երիտասարդ հոգիներին սրբադասել, ու դա չլինի հենց այնպես պաթետիկ խոսք։ Եթե վաղը մենք դարձանք նույն կապիտալիստական երկիրը, նույն խաղաղության պատրաստվող երկիրը, մոռանալու ենք ամեն ինչ, մոռանալու ենք եւ այսօրվա նահատակներին, մարտիրոսներին, հերոսներին, մոռանալու ենք։ Եթե մենք վաղը գնում ենք, պատրաստվում ենք պատերազմի, հարյուրամյա պատերազմի, ապա մենք կարժևորենք ու կարևորենք ամեն կյանք, որ մենք այսօր կորցրեցինք։ Ինչ վերաբերվում է տարածքային կորուստներին, դրանք մի քանի ժամից, մի քանի օրում կարելի է վերադարձնել, եթե դեպպես դրված լինի խնդիրը ու երբեր, եթե լինի ինչպես հարկնա սպառազինություն։ Ես ուզում էի այս ամեն ինչը ու էլի լիքը բան խոսել պատերազմից հետո, բայց նայելով տեղեկատվական դաշտը վախենում եմ, որ կարողա խնդիրները այլ կերպ սպեկուլացվեն։ Այսօր հարցը դրած է այսպես. ՆԱՏՕ-ն և Ռուսաստանը տարածաշրջանում բախվել են իրար։ Այդ բախումը անմիջապես անցնում է մեր պետական սահմանով։ Իրեն իրենց անուններով կոչենք, Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանը որոշակի չի, ինչքան էլ Սովետական Միության ժամանակ դա իբր թե որոշված էր։ Ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը վերջին հաշվով չեն որոշել իրանց սահմանը որտեղով անցնում, Զանգելանով, թե Ջաբրայիլով, թե Կապանով։ Ինչքան էլ ասեք, մակում այսպես որոշված, ընդեղ անենց որոշված մակի լիքը որոշումների վրա, վաղուց լիքը պետություններ ցույց են տվել, որ կարելի է թքած ունենալու մարսել։ Ու մենք այսօր պիտի հասկանանք, որ այդ մակն էլ, այդ Եվրոպան էլ, այդ արևմուտքը սաղ մի բառով կոչվում է ՆԱՏՕ։ Ու հենց հիմա այդ ՆԱՏՕ-ն մեզ նպաստում է մեր նկատմամբ իրականացող գենոցիդին, ցեղասպանությանը։ Հենց հիմա, ու ես չեմ ասում, որ զենք են ծախել Ադրբեջանին, Ադրբեջանին զենք է ծախել և Իսրայելը, Ադրբեջանին զենք է ծախել Ռուսաստանը, Ադրբեջանին զենք է ծախել Բելարուսը, Ադրբեջանը զենք առնող է, զենք առնողը միշտ էլ կգտնի որտեղից այդ զենքը առնի, ինքը միշտ կգտնի զենք որտեղից առնի։ Այստեղ խնդիրը, որ ադրբեջանական բանակին այսօր հրամանատարություն են անում, կազմակերպում են և անմիջապես ադրբեջանական բանակում կռվում են մեր դեմ ՆԱՏՕ-յական զորքեր։ Հենց հիմա տարբերակը կարանք ՆԱՏՕ-ի հետ հաշտության գանք և այն պլանը, որ ներկայացված է, շուտապույտ իրականացնենք։
Բայց պետք է հասկանալ, որ այսքան տարի բանակցությունները ձգձգվել են, հենց նրա համար, որպեսզի դրանք ձգձգվեն ևս մի 30 տարի։ Հետո էլի մի 30 տարի։ Եվ եթե մենք կարող ենք այդ ստրեսի պայմաններում զարգանալ, ինչին մեր ղեկավարներից ոմանք չեն հավատացել, ղեկավարներից ոմանք հավատացել են եւ իրականացրել են զարգացում այդ ստրեսի պայմաններում, հիմա մենք պիտի որոշենք։ Ապրել ենք, ինչ ապրել ենք։ Ու պետք է հասուն ձևով որոշենք, ոչ թե փողոց փագելով եվրոպաներով։ Ցավոք սրտի այս օրերին մենք խնդիր ունեինք Հադրութի եւ Ջաբրայելի ճանապարհը փագելու։ Առավելագույնս փագելու։ Փոխարենը ոչ թե մեկը մեկին չի խանգարում, փոխարենը Եվրոպայում էին փողոցներ փակում։ Փոխարենը կոչեր էին հնչում մեր բարձրագույն իշխանությունների կողմից Եվրոպայում փողոցներ փակելու։ Հիմա մենք պետք է մտածենք։ Շատ լուրջ պետք է մտածենք։ Ինչ ենք անում։ Սա իմ միտքը, թո ինձանից խելոքները իրենց միտքը ասեն։ Ամենայն դեպս մոռացեք, որ մենք ունենք ազգային ժողով, որոնտեղ կա մարդ, որը կարա ինչ-որ գաղափար մակացի կամ գեներացնի։ Մենք ենք, ու հատկապես Հայաստանը բնակ, Արցախը բնակ քաղաքացիներս, որտեղ դրսից չեն պատկերացնում լրջությունը, դրսից այդ հայրենասիրական ոգևորվածությամբ, ավելի շատ էմոցիաներով առաջնորդվող մարդիկ են, ով խնդիրը վաղը գնալ ընտրել Թրամփ թե Բայդեն, ենթադրենք։ Իրանք գնալու են մտածեն, ինչ ընտրենք, Թրամփ թե Բայդեն, իսկ մեր առաջ բավականին լուրջ ուրիշ ընտրություն ա կանգնած, շատ ավելի լուրջ, աշխարհաքաղաքական, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս առաջ և Արցախի քաղաքացիներիս առաջ շատ ավելի լուրջ ընտրություն ա կանգնած։ Մենք կարողանում ենք Ռուսաստանին երաշխավորել, որ 100 տարիս թե ՆԱՏՕ չի մտնելու, և կարողանում ենք պահանջել, որ մենք պետքա լինենք ոչ պակաս պարազինված այդ 100 տարում, քան Իսրայելը, ոչ թե Ադրբեջանը, հենց Իսրայելը։ Մենք սա կարող ենք անել։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։ Ընդդեմ գենոցիդի հաղթելու ենք, ընդդեմ գենոցիդի հաղթելու ենք, ու այս կրվի մեջ մենք մենակ չենք, ու պետական սահմանի մեզ վստահված հատվածը մենք կպահենք ինչպես հարգնա։ Հուսամ մեր մյուս զինակիցները իրենց վստահված հատվածը և պատերազմի իրենց բաժինը կանեն ոչ պակաս նվիրվածությամբ, որքան մենք մերն ենք անում։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։